Այս շարժումը դա հենց մկուր աշխարհի հմտություններ շարժումն է, որ իր հովանոցի տակ բերում է այն բոլոր շահագրգիռ կազմակերպություններին, շահակիցներին, ովքեր մտահոգ են աշխարհի ապագա երիտասարդ ռեսուրսներով համալրելուն, ինչու՞ չէ նաև միջմշակութային կապեր ստեղծելու առումով։ Աշխարհի հմտությունները նաև թույլ է տալիս մեզ փորձ ձեռք բերեն մեր երեխաները միջազգային արենայում։ Այդ փորձը բերեն եւ կիսեն այստեղ տեղի մեր կրթօջախներում իրենց ընկերների հետ։ Նաև դարձել է ավանդույթ, որ նախկին տարիների մասնակիցները այդ փորձը բերում են եւ նոր մրցույթի մասնակիցների հետ կիսում են, որը բնականաբար ավելի նրանց ոգևորում է, ավելի պատրաստական են նրանք, ավելի պատրաստված են այս առումով։ Եվ բնականաբար կարելի ասել, որ այս միջազգային մրցույթին մասնակցությունը մեկ քայլ զարգացում է եւ դեպի ինչու ոչ, նաեւ վաղվա մեր Հայաստանի տնտեսության զարգացմանն է միտված։ Առհասարակ բոլոր մրցույթները ինչ որ տեղի են ունենում, անկախ ոլորտից, դա նպաստում են ոլորտի զարգացումը։ Ինչ են նպաստում ոլորտի զարգացման, որտեղ երբ որ դու գնում ես որևէ երկիր մրցույթի կամ նախապատրաստում ես մրցույթի համար, դու փորձում ես աշխատանքային եւ հմտությունների մակարդակը բարձրացնել։ Մեր միացյալ ջանքերով 2012 թվականից առ այսօր մենք անդամակցում ենք այդ երկրին եւ շնորհիվ այս երկրի անդամակցության կարողանում ենք նաեւ ընթացս մեր ծրագրերը զարգացնել, ավելի հարելով միջազգային փոփոխություններին։ Մրցույթը Հայաստանում հենց մեր նոմինացիայում, որը կոչվում է Fashion Technology, ինքը անցեկացվում արդեն 4-րդ անգամ եւ 4 անգամ էլ մասնակցել է միջազգային փուլում։ Եվ շատ գովելի է, որ օրինակ այս տարի 5 մասնակիցը ներկայացնում են տարբեր ուսումնարաններ, տարբեր քոլեջներ, այսինքն իրենց մասնակցությամբ իրենք արդեն այդ ուղղությունը գտան իրենց քոլեջներում։ Միջազգային մրցույթի մասին տեղյակ ենք եղել ի սկզբանե, բայց մասնակցության հայտ ներկայացրել ենք այս տարի առաջին անգամ։ Երբևէ չենք մասնակցել մրցույթին, այս տարի փորձում ենք մեր ուժերը արդեն այս հարթակում։ Մեզ համար նաև մեծ պատիվ է մասնակցել այս մրցույթին եւ նաև լինել հյուրընկալող կողմ, քանի որ մեր հաստատությունում է նաև իրականացվում ռադիոլոգիական տեխնոլոգիա մասնագիտության մրցույթի ազգային փուլը։ Առաջին անգամ, որ սկսեց միջազգային մրցույթին, մասնակցել եմ Ֆրանսիայում որպես վեբ ծրագրավորող։ Իսկ այս տարի մասնակցել եմ նաև Չինաստանում, բայց արդեն նոր մասնագիտությամբ Digital Interactive Media Design, որտեղից է Հայաստան եմ բերել արծաթե մեդալ։ Այս տարին նշանավորվեց նրանով, որ մենք ինչպես եւ նախորդ տարիներին փորձել ենք ամեն անգամ նոր հմտություններ ներդնել մրցույթի ժամանակ, դրանցից մեկը այժմ թվային ինտերակտիվ մեդիա դիզայնն է։ Այս երկու օրերի ընթացքում երեխաները մրցում են, որպեսզի հասկանանք, թե մյուս տարի 2026 թվականին ով է Շանհայում ներկայացնելու Հայաստանը Digital Interactive Media մասնագիտությամբ։ 2023 թվականին մասնակցել եմ Հայաստանի աշխարհի հմտություններ ազգային փուլին եւ հաղթել եմ բջջային հավելվածների մասնագիտությունում, ապա 2024 թվականին մասնակցել եմ Լիոնում կայանալիք աշխարհի հմտություններ մրցույթին։ Դրանից հետո 2025 թվականին արդեն մասնակցել եմ Չինաստանում կայանալիք World Skills DMID մրցույթին ու վաստակել եմ Excellence Award մրցանակը, դրանից հետո արդեն երբ Digital Interactive Media հմտությունը մուտք գործեց Հայաստան, այս տարի ազգային փուլի ժամանակ նաև հանձնաժողովի անդամ եմ հենց այդ մասնագիտության շրջանակներում։ Մենք տայս ենք բալանին, իրանք բացում են դուռը։ Ուրիշ ձև ես չեմ կարող դուռը բացեմ ու ես էլ իր հետ մտնեմ, չէ, ես բալանին եմ տալի, ամբողջ հնարավորություն տայս եմ ու ինքը արդեն դուռը բացում է։
Որսքից Արմենյան երիտասարդներին եւ այն մարդկանց, ովքեր նոր են սկսում իրենց քայլերը մասնագիտության մեջ, տալիս է շատ մեծ աջակցություն, խրախուսում է միշտ եւ մրցույթների միջոցով փորձում է ավելի ամրապնդել եւ հետաքրքրացնել իրենց մասնագիտական ուղին։ Չնայած կոմպյուտերային ծրագրերի եւ այլի, ձեռքով աշխատողի պահանջարկը շատ մեծ է ամբողջ աշխարհում ու այն մասնակցելով միջազգային մրցույթին մենք տեսնում ենք թե ինչքան են ներգրավված պետական կառույցները, գործատուները հենց պատրաստման իրենց ապագա մասնագետներին։ Այս ամենը ապացույցն է նրա, որ մասնագիտական կրթությունն ու արհեստը մեր երկրում ունեն ապագա, քանի որ ունեն երիտասարդներ, որոնք պատրաստ են ստեղծել, նորարարել եւ ամբողջ աշխարհին ցույց տալ մեր հայկական տաղանդը։ Աշխարհում շատ հմտություններ կան, որոնք շատ ավելի բարձր են գնահատվում, քան մենք մտածում ենք, հենց թեկուզ խոհարարությունից սկսած մինչև վարձահատարումը։ Հայաստանում այդ շրջանակներում մարդիկ մտածում են, որ դա ուղղակի արհեստ է, իսկ աշխարհում, երբ մենք տեսնում ենք աշխարհի հմտություններ մրցույթը, հասկանում ենք, որ մարդիկ համալսարաններ ու քոլեջներ են նույնիսկ ավարտում, որպեսզի արհեստով զբաղվեն, ու այդ մրցույթը, երբ դու գնում ես, հասնում ես տեսնում ես աշխարհի մակարդակով, մարդիկ ՏՏ-ից սկսած մինչև տարբեր արհեստներ շատ լուրջ կարևորում են ու այդ փորձը, երբ որ իրանք փոխանակում են միմյանց մեջ, կիսվում են այդ ամեն ինչով, դու հասկանում ես, որ մենք շատ քիչ հնարավորություններից ենք այստեղ օգտվում, իսկ ամեն շանսը պետք է բաց չթողնել, հասնելու այնտեղ, ձեռք բերել այդ փորձը ու արդեն մեր երկրին օգուտ տալ դրանով։ Այսօր աշխարհը շատ արագ է փոփոխվում, մասնավորապես աշխատաշուկան, եւ մենք պարտավոր ենք տալ սերունդ, որը կլինի մրցունակ ոչ միայն իր համար, այլև մեր երկրի ապագա զարգացման համար։ Մրցույթը ամեն դեպքում ցույց է տալիս մասնավոր հատված կրթություն համագործակցությունը, որտեղ մեր փորձագետները մասնավոր հատվածից են, իրենք էլ են փաստորեն ներգրավում կրթության մեջ եւ իրենց ներդրումն ունենում, ինչու՞ չէ մեզ էլ ուղղորդում, որ կրթությունը լինի աշխատաշուկայի պահանջներին, գործատուի պահանջներին համընթաց։ Եթե մենք հետ գնանք էլի մոտ 8 տարի եւ դուք տեսնեիք մեր ուսանողների պատրաստածը եւ համեմատեք այսօրվա պատրաստածի հետ, կտեսնեք, որ ինչքան զարգացել ենք։ Առաջընթացն ակնհայտ է նախորդ մրցույթների համեմատությամբ եւ կարծում եմ այս ուղղությամբ շարունակելիս արդյունքները հաստատ կունենանք նաեւ միջազգային մրցաշարում։ Ապագա մասնակիցներին խորհուրդ եմ տալիս չվախենան ու օգտագործեն իրենց տրված այս շանսը հասնել աշխարհի մակարդակ։ Ամեն մեկը պետք է իրեն տեսնի, որ 2026-ին Շանհայում է լինելու։ Առաջիկայում 2026 թվականին Չինաստանի Շանհայ քաղաքում կայանալիք մրցույթն է աշխարհի հմտությունների, փորձենք, որ լավագույն ընտրված ուսանողները ներկայացնեն Հայաստանի Հանրապետությունը Չինաստանում։ Հաղթանակը իսկապես շատ սպասված էր եւ կարծում եմ մեծ աշխատանք եմ տարել այս հաղթանակին արժանանալու համար եւ վստահ եմ, որ շատ դռներ կբացի ինձ համար մասնագիտական ոլորտում։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել կազմակերպչական թիմին, այդ մեծ աշխատանքի համար, մեր մարզիչներին, էքսպերտներին եւ ուզում եմ հույս հայտնել, որ չեմ ձախողի, կարդարացնեմ իրենց սպասելիքները։ Որսքիսի մասին շուտ բանից էի լսել, ըստ ինձ Որսքիսը տալիս է մեզ երիտասարդներից հնարավորություն ինքնադրսևորման։ Հաղթանակը իմ կյանքում նպատակ էր, իսկ ես փորձում հասնեմ իմ նպատակներին։ Որսքիսի միջոցով ցանկանում եմ հասնել շատ բարձունքների, ինչպես Հայաստանում, այնպես էլ դրսում միջազգային մրցույթներում եւ իմ երկրի պատիվը բարձր բերեմ։ Անկեղծ ասած չէի սպասում այս հաղթանակին, բայց հաղթելուց հետո հասկացա, որ իմ մեջ էլ լիքը բաներ փոխվեց, փորձեմ ավելի լավ պատրաստվել, ավելի լավ մասնակցելու համար արդեն։